Ուշադիր հետևելով եւ հարցերին եւ քննարկմանը անկեղծ ասած շատ տխուր տպավորություն ստացա։ Իհարկե կարելի է թեկնածուին կողմ լինել, կարելի է թեկնածուին դեմ լինել եւ հատկապես երբ որ մենք ունենք 5 տարվա աշխատանք եւ ես իմ անձնական կարծիքն եմ ասում, մենք չենք կարող ասել, որ Հայկ Հարությունյանը այն պաշտոնյաներից է եղել, որ ակնհայտ աղաղակով բացթողումներ է արել։ Կարելի է եւ դեմ լինեք, ինչու՞ չէ, ցանկացած պատճառով, բայց չի կարելի այս ձևով մարդու հետ վերաբերվել։ Հատկապես, երբ որ եղել է փակ հանդիպում, փակ հանդիպմանը կարող եք անկեղծ ձեր կարծիքը վերաբերմունք արտահայտել, բայց այս անկեղծ ասած կողքից էլ նայելով լավ տպավորություն չստացա, որովհետև կառավարող խմբակցությունը, կառավարող ուժը ներկայացնող խմբակցությունը իրեն այսպես չպետք է պահի։ Անդեմությունը կարող էր նման հարցադրումներ անել եւ նույնիսկ ավելին։ Դա նորմալ է։ Բայց վերաբերմունքի հարց է, կարող եք որոշում կայացնել, կարող եք, բայց քիչ առաջ այստեղ մի քանի ժամ առաջ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ մենք արդարության համար ուժեղ պայքար ենք մղելու, ավելի ենք լավ պայքարելու, բայց երբ որ արդարությունը ընտրովի է լինում, ասենք մեկի դեպքում արդար ենք, մեկի դեպքում մի քիչ ենք արդար, մեկի դեպքում ընդհանրապես անարդար ենք, այդ անարդարությունը վերաճում է աշխարհում ամենամեծ անարդարության։ Վահագն Ալեքսանյանը արդեն երևի ամիսներ առաջ մի թեկնածուի Անահիտ Սարգսյանի թեկնածության քննարկման ժամանակ եկավ, ասեց, տեսեք ինչ եմ հայտնաբերել, այդ թեկնածուն մարդկանց մի խմբի վիրավորանք է ներկայացրել եւ շատերի կարծիքը այդ պահից սկսած փոխվեց։ Ես երեք սպասում էի, որ մեր պատգամավոր Վահագն Ալեքսանյանը կգա եւ կասի, ժողովուրդ, ստոպ, կանգ առեք, ուրեմն մեր թեկնածուն Հասմիկ Հակոբյանը այսպիսի առարկ է իրեն թույլ տվել, նա ով համարձակվել է լայքել Դավիթ Շահնազարյանի այն գրառմանը, որը ընդամենը ոչ հայուանք էր պարունակում, ոչ եսիմինչ, ուղղակի գրել էր կարծիք, որ իմ կարծիքով ճիշտ կլինի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, այս կինը գրել է, ով այդ նյութի տակ լայք է դրել, ես նրա գրառումները գրանիշ ամսագրից հեռացրել եմ, լայք դնելու համար։ Այդ մարդում ձեր խմբակցությունը առաջադրեց և տարավ ընտեղ, որտեղ ինք կարևոր որոշումներ պետք է կայացնի։ Այսինքն, բավոր հիմա նայի, ասենք այս հեռուստաընկերության այսինչ ներկայացուցիչները լայք կամ դիզլայք են դրել, դրանովա։ Գիտեք, ես սպասում եի դա անելուա Վահագն Ալեքսանյանը եւ ուշացա։ Այո, ճիշտ եք, ուշացել եմ, բայց ես ուղղակի հույս ունեի։ Մյուս թեկնածուն Նունե Հախվերդյանը, գիտեք ինչ է գրել Նունե Հախվերդյանը։ Նունե Հախվերդյանը, որին վստահել եք, որ էլի արդար որոշում կայացնի, այդ կինը սովետական զինվորի արցանի մասին գրել է։ Իհարկե, ոմանք կարող են պնդել, որ այս արցանին չարժե լուրջ վերաբերվել, մի կույտ աղբ ավել կամ պակաս նշանակություն չունի զինվորի, սովետական զինվորի, որին սովետական զինվոր եղել է իմ պապը, ձեզանի շարտերի մեծ պապը կամ պապը։ Կներեք, էլի պարոն Ազարյան, հաշվեք, չի առնում, որ թեկնածուները հիմա ձեզ չեն կարող անալու պատասխանեն։ Ես խոսքս արդար քննարկման մասին է։ Հիմա այդ թեկնածուներին առաջադրեցիք և որևէ ջանք չգործադրեցիք պարզել այդ թեկնածուները ովքեր են։ Իսկ այս դեպքում ունենք Հայկուի Հարությունյան, որը բավական բարդ կառույց է ղեկավարել ու շատ բավական լավ։ Եվ այս վերաբերմունքը իր նկատմամբ անկեղծ ասած ողջունելի չի։ Սա կառավարող ուժը ներկայացնող խմբակցության պահվածք չէր։ Ես ցավում եմ և նորից կրկնում եմ, եթե իրոք
Ձեր ասածը արդարությունն է, արդարության համար պայքարն է, արդարության համար այսպես չեմ պայքարում։ Չգիտեմ ու չեմ էլ ուզում իմանամ իրական պատճառը որն է, որ այսպիսի վերաբերմունք եք որդեգրել Հայկուի Հարությունյանի նկատմամբ, բայց անկախ ամեն ինչից եւ նույնիսկ դեմ արտահայտվելը ձեր ու հատուկ կարգ ունի։